Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ Լոռումարզի Սարամեջ, Խնկոյան և Սպիտակ համայնքներում մոլորակա փոփումը ընդրական կիրակին։ Կամավորների հերթական խումբը Լոռումարզից մեկնել է Արցախ, երկրապահները կփոխարինեն առաջին խմբին։ Աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետարանում, ինչպես դիմակայել առաջիկա մարտահրավերներին կրճատումների, թե համակենտրոնացման ճանապարհով փորձում են հասկանալ մարզկենտրոնում։ Պետական աջակցությամբ այս տարի էլ Լոռումարզում իրականացվելու են բազմաթիվ խոշոր ծրագրեր, ճանապարհաշինությունը առաջին տեղում է։ Լոռումարզի տարբեր համայնքներում տարվա այս ժամանակահատվածում մարզպետարանի նախաձեռնությամբ իրականացվում է ծառատունք, այս տարի ևս ավանդույթը չի խախտվել։ Ֆորտունա եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ Լոռումարզի Սարամեջ, Խնկոյան և Սպիտակ համայնքներում մոլորակ ամփոփում է ընտրական կիրակին, առաջարկվող տեսանյութերում։ Լոռումարզի երկու գյուղական համայնքներում ապրիլի 17-ին տեղի ունեցավ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Խնկոյան համայնքում միակ թեկնածուն գործող համայնքապետ Վարուժան Համբարձումյանն էր։ 241 ընտրելու իրավունք ունեցողներից իր քաղաքացիական պարտքը կատարել է 163-ը, որոնցից 153-ը քվեարկել է գործող գյուղապետ և միակ թեկնածու Վարուժան Համբարձումյանի օգտին։ Նա վերընտրվել է Խնկոյանի գյուղապետի պաշտոնում։ Սարամեջ համայնքում բացի համայնքապետի ընտրություններից տեղի ունեցել նաև ավականու անդամի ընտրություններ։ Համայնքապետի թեկնածուները երկուսն էին Անդրանիկ Կավակյանը և Հայկ Հովանիսյանը։ Ընտրելու իրավունք ունեցող 1064 քաղաքացիներից իր քաղաքացիական պարտքը կատարել է 436-ը։ Անդրանիկ Կավակյանի օգտին քվեարկել է 41 մարտի, իսկ 395-ը իր վստահության քվեն տվել է Հայկ Հովանիսյանին։ Նախնական տվյալներով Սարամեջ համայնքի ղեկավար են տրվել Հայկ Հովանիսյանը։ Բոլոր թեկնածուները եղել են հանրապետական կուսակցության անդամներ։ 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Բարսեղ Մակասյանը հավելեց, որ կոպիտ խախտումներ, բողոքներ և միջադեպեր, որոնք կխոչընդոտեին ընտրությունների ընթացքին, չեն գրանցվել։ Խնկոյան և Սարամեջ համայնքներում դիտորդ և լրատվական սելամեի ներկայացուցիչներ չեն ունեցել։ Կոպիտ խախտումներ չեն գրանցվել, ոչ մի դիմում բողոք չունենք մինչև այժմ, ինչպես գիտեք, ամսի 18-ին ժամը 12-ից մինչև ժամը 16-ը դիմում բողոք ներկայացնելու ժամանակահատվածն է, մինչև այժմ ոչ մի դիմում բողոք չունենք։ Եղել են ահազանգեր երկու տարածքից ընտրողների կուտակման վերաբերյալ, անմիջապես նմանատիպ խնդիրը ահազանգից հետո կարգավորվել է։ 13278 գրանցված ընտրողներից ընտրությանը մասնակցել է 7661 մարդ, ըստ 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Բարսեղ Մակասյանի, արձանագրված խնդիրները չեն կարող ազդել ընտրությունների արդյունքների վրա, բայց իրենք այսօր էլ մինչև օրվա ավարտը կսպասեն դիմում բողոքների։ Բողոքներ մենք չենք ունեցել և չեմ կարծում, որ վաղը կամ մյուսը լինի այնպիսի բողոք, որը որ կազդի ընտրության արդյունքի վրա։ Բողոքարկման օր է, սպասենք համբերատար։ Ընտրությունների ընթացքում ստացվել է մի քանի բանավոր ահազանգ, հիմնականում ընտրատեղամասի մոտ կուտակումների վերաբերյալ։ Հանձնաժողովն արագարձականքել է և հարթել իրավիճակը։ Մեկ դեպքում էլ խիստ նկատողություն է ստացել 29-9 ընտրատեղամասի ղեկավարը, որն ուսումնասիրել է տեղամասում լրագրողի մոռացած բջջային հեռախոսի տեղեկությունները։ Սպիտակ 88-ի երկրաշարժից ամենաշատը տուժած համայնքներից է 4463 ձայնով Սպիտակի քաղաքապետի պաշտոնում վերընտրված Գագիկ Սահակյանից ընտրողների հիմնական սպասելիքը բնակարանաշինությունն է։ Շարունակում ենք թողարկումը։ Կամավորների հերթական խումբը Լոռումարզից մեկնել է Արցախ, երկրապահ կամավորները կփոխարինեն առաջին խմբին։ Նրանց ճանապարհողների թվում էր նաև Վաչե Մատինյանը։ Ազնուխանյան Արկադի, Մալխասյան Մհեր, Մանուկյան Ավետիկ, Սուքյասյան Սուրիկ, Աղաջանյան Կարեր, Մելքոնյան Արամ,
Գևոր Զաքարյանով նշանակվեց երկրապահ կամավորների նոր ջոկատի հրամանատար, թվարկում է ջոկատի անդամներին։ Լոռմարզի երկրապահ կամավորական միությունը մոտ 70 հոգանոց երկրորդ խումբն է ուղարկում Արցախ։ Խմբում ընդգրկված են կամավորներ Լոռմարզի բոլոր տարածաշրջաններից՝ 4 Տաշիրից, 11 Սպիտակից, 14 Ստեփանավանից և 30 Վանաձորից։ Լոռմարզի երկրապահ կամավորների միության նախագահ Կամո Հովանեսյանը նշեց, որ հավաքը կապված չէ սահմանի իրավիճակի փոփոխության հետ։ Կամավորները մեկնում են Արցախ փոխարինելու առաջին խմբին։ Ուղղակի մեր տղաներին օգնել հոգնել են դիրքերում, փոխում ենք, որպեսզի կարողանան կան հանգստանան նորից 10-15 օրից նորից հերթապահ կատարենք։ Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին մարտական գործողությունների սկսվելուց հետո ապրիլի 3-ին մոտ 120 կամավորներից բաղկացած առաջին խումբը Լոռմարզից մեկնել էր Արցախ։ Կամո Հովանեսյանը նշեց, որ կամավորները համապատասխանեցին մեկնել էին սահման։ Խմբի մի մասը գտնվում է Զորամասերում և կատարում է մարտական առաջադրանք, մյուս մասն էլ գտնվում է Ստեփանակերտում որպես պահեստային։ Սահմանի վիճակը իմանալուց անմիջապես հետո մի քանի ժամվա մեջ մեծ քանակի տղաներ հավաքվեցին, ովքեր ունեին մարտական փորձ։ Եվ այդ տղաները համպատրաստի մեկնեցին և փորձեցին մասնակցել պաշտպանել մեր ուժը։ Լոռուփող մարզպետ Արսեն Դարփինյանը նշեց, որ մարզպետարանը սահմանին կանգնած զինվորի կողքին է։ Վերջինս հավելեց, որ մարզպետարանի և Գուգարես թեմի վերահսկողությամբ ստեղծվել է Լոռի Արցախ հանձնախումբը, որի միջոցով համակարգվում է օգնությունը և ուղարկվում Արցախ։ Վերջին տվյալներով Լոռի Արցախ հիմնախմբի միջոցով հանգանակվել է 20 միլիոն դրամից ավելի գումար։ Կանոնակարգեցինք հանգանակությունների խնդիրը, որպեսզի օգնությունները Ղարաբաղ, Արցախի Հանրապետություն տարերայնորեն չգնան, վերահսկել ինչը լինի, նաև մարդկանց նվիրատվությունները, մասնակցությունը նաև Երևան։ Առավոտյան Արցախ մեկնած կամավորների ցանկում հիմնականում արցախյան պատերազմի մասնակիցներ են։ Կամո Հովանեսյանը նշեց, որ բացի ազատամարտիկներից կամավորագրվել են նաև երիտասարդներ, ովքեր նոր են վերջացրել իրենց ծառայությունը։ Ազատամարտիկներն են մեծ թիվ կազմում, բայց նրանց կողքին նաև բանակից զորացրված երիտասարդներ, այսօր մեկնոնների մեջ կան ավելի երիտասարդ տղաներ, ովքեր այն տարիներին պատրիոտ դարձել են շատ փոքր, բայց ծառայել են սահմանամերձ գոտում և պատրաստ են այսօր իրենց զորակցությունը հայտնել երկրպահին։ Այսօր բանակը պատվով իհարկե կատարում է իր պարտականությունը, բայց մեր լինելը զինվորի կողքին օգուտ կլինի և ոչ թե վնաս։ Եթե ես առողջ տղայ եմ, ինչի՞ մազկի կողա չլնեմ, ինչու՞ չլնեմ այն մարդկանց կողա, այն տղայի կողա, ովքեր ժամանակին պատերազմ են հաղթել։ Շատ օջակ, ես ես երիտասարդության ցավը տանեմ, օրս արի, ամենայն ազնվության եմ ասում, ձեր ցավը տանեմ, ստեղ ոչ թե շինծու կամ ավելնոր բաներ կա, դրանք չէ, ցավ բոլորը մարտականորեն են, մեռնեմ ձեզ։ Ես երկու անգամ նախկինում վիրավորված եմ, հիմա ոտից պրոբլեմ ունեմ, բայց մեծ սրդով, ուրախ, ոնց ասած, ես գաղապարապես եմ գնում, ես հասկանալով եմ գնում, ես գինդեմ ուր եմ գնում, ինչի համար եմ։ Երկրորդ խմբի հետ սահմանին կանգնած կամավորներին ուղարկվեց Վրանթիկ նոսներ անձրևից պաշտպանվելու համար, զինվորական բաճկոն, սննդամթերք և այլ պարագաներ։ Կամավորները նախկայանելու են Սովետաշենում, ապա մեկնելու են Ղարաբաղ։ Վաչամատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետարն ու ինչպես դիմակայել առաջիկա մարտահրավերներին կրճատումների, թե համակենտրոնացման ճանապարհով փորձում են հասկանալ մարզկենտրոնում։ Մանրամասնում է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի քաղաքապետարանի բաժինների ղեկավարների այս շաբաթվա խորհրդակցության կարևորագույն թեման դիմակայելու Վանաձևի փնտրտուքներ։ Խորհրդակցում էին, որտեղից ինչ գումար հայթայթել, ինչպես ներուժը համակենտրոնացնել և ինչպես պայմանները վերանայել այս տարվա մարտահրավերներին դիմակայելու համար։
Վանաձորի քաղաքապետի խոսքով դեռևս անցած տարի աշխատավարձի նվազագույն շեմի բարձրացումից գոյացած պարտքն ասնում էր 368 միլիոնը։ Պարտքերի մարման համար ակնկալվում էր կառավարության աջակցությունը, սակայն հույսերը չեն արդարացել։ Բերը կրկին մնացել է տիմի ուսերին։ Կառավարությունը այդ գումարներից ընդամենը 60 միլիոնն է նորից ֆինանսավորում, այսինքն մոտավորապես 50 միլիոն են ավելացել մեր դոտացիային, այնտեղ մենք մոտավորապես 200 միլիոն ներշում ենք։ Նաև ասել, որ մենք նամակներ էինք տրել, ուրեմն բազմաթիվ անգարան հանրային շենքերի անգացման, ուրեմն նաև քաղաքի մի քանի կառույցների վերանորոգման առումով, բայց կառավարությունից պատասխան եղել է, որ 16 թվականին որևէ բան չեն կարողանում։ Ճաշիկ նախարարության նախարարության կարգությունը պատասխանատու դիտա, որ Հալաբյան համուջի վերանորոգման նախարարության աշխատանքները սկսել, կոնկրետ չգիտեմ ինչ ոնց կլինի, բայց եթե նախարարության աշխատանքները սկսել են, ուրեմն Հալաբյան համուջի վերանորոգման։ Կրճատումների հիմնական թիրախը կրկին նախադպրոցական ուսումնական հաստատություններն են։ Համայնքի ղեկավարակրթության և մշակույթի բաժնի ղեկավարին հանձնարարեց անխտիր բոլոր մանկապարտեզներից ծնողական միջոցների հավաքագրումը ավելացնել ևս 2500-ական դրամներով։ Ուսուցիչով առաջարկը կներկայացվի ավականու քննարկմանը։ Կրճատումների ձեռք մնալու համար քաղաքապետարանի ներսում կլինի նաև աշխատակիցների հաստիկների վերաբաշխում։ Այլ ճանապարհ չկա, հավելեց Դարփինյանը։ Համայնքը դժվարություններ ունի նաև սեփական եկամուտների հավաքագրման գործում։ Նախորդ տարվա համեմատ հավաքագրման ցուցանիշներից հետ են 24.4%-ով։ Հաշվարկել են, եթե ամենօր չապահովի 2 միլիոն դրամի մուտք, ապա ամսվա վերջին լուրջ խնդիրների առջև կգանգնեն։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց քաղաքի սանիտարական մաքրման և կենցաղային աղբահանության, թափառող կենդանիների վնասազերծման, բարվանձլամբերի փոխարինման, կանաչապատման ու ծաղկապատման մասին։ Համայնքապետարան ոստիկանություն համագործակցությանն անդրադառնալիս համայնքի ղեկավարը նաև հիշեցրեց, թե ինչ է սպասվում աղբը չնախատեսված վայրում թափողներին։ Մարտադի հեռուստատեսությունով բարձավանքի ենթարկվում նաև դուգան։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Պետական աջակցությամբ այս տարի էլ Լոռու մարզում իրականացվելու են բազմաթիվ խոշոր ծրագրեր, ճանապարհաշինությունը առաջին տեղում է, շարունակում է Անահիտ Կարապետյանը։ Միլիոն դրամի ծրագիր կիրականացվի Լոռու մարզում։ Սա ճանապարհաշինության ոլորտի այս տարվա պետական ներդրումն է։ Պատվիրատուն տրանսպորտի և կապի նախարությունն է Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը, թվում է ծրագրերի ուղությունները։ Պետության հատկացրած միջոցներից 80 միլիոն կուղվի MR1 Մարգարավանաձոր ճանապարհի վերանորոգման աշխատանքները վերջնական տեսքի բերելուն։ Ստեփանավանի թունելից վերանորոգված ճանապարհի կողային հատվածներում 80 միլիոնի դեռևս աշխատանքներ կան, այդ ճանապարհի կողային հատվածները, ասենք, պարիսպապատելու, հաբուչինաները սարքելու նմանատիպ աշխատանքներ։ 37 միլիոն հատկացվելու է Սպիտակ քաղաքի Արապնյա փողոցի ասֆալտապատման համար, 200 միլիոն դրամ էլ կտրամադրվի Պուշկինոյի թունելի վերանորոգման համար, պետական միջոցներով կվերակառուցվի նաև Տաշիրի Կրուպսկայա փողոցի կամուրջը։ Եվ խոշոր ամենամեծ ծրագիրը, դուք գիտեք, դա M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահմանի ճանապարհը, ուրեմն ճանապարհի աշխատանքները բաժանվել է 2 փաթեթի։ Առաջի փաթեթը ունի իրեն ամեն փաթեթի 3 չափաբաժին, ուրեմն առաջի փաթեթի 3 չափաբաժինները արդեն մրցույթը հայտարարված է մայիսի 20-ին։ Եվ հենց այդ օրը կբացվի փաթեթը հաղթող ճանաչված ընկերություններն էլ կսկսեն իրենց աշխատանքը։ Ինչ վերաբերում է չափաբաժիններին, առաջինը 17.6 կիլոմետր է, երկրորդը 12.5 կիլոմետր և երրորդը 8.325 կիլոմետր։ Երկրորդ չափաբաժնում և երրորդ չափաբաժնում, այսինքն, ընկնում են նաև 3 թունելների հիմնանորոգումը։ Այսպիսով արդեն իսկ նշմարվում է M6 ավտոճանապարհի շինաշխատանքների սկիզբը, Ջանազյանի խոսքով այն հունիսի վերջն է։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզի տարբեր համայնքներում տարվա այս ժամանակահատվածում մարզպետարանի նախաձեռնությամբ իրականացվում է ծառատունք, այս տարի ևս սավանդույթը չի խախտվել։ Հաջորդիվ այդ մասին։
Մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությունը դիմել է Հայաստանի Հանրապետության գյուղնախարարությանը տնկիներ տրամադրելու խնդրանքով։ Գյուղնախարարությունը Լոռու մարզին տրամադրել է 4000 պտղատու ծառերի տնկի։ Նոյեմբերյան տնկարանից բերեցինք 4000 տնկիներ և բոլորը արդեն բաժանել ենք, 28 դպրոցներ ենք բաժանել, 8 համայնքների, բուժ հիմնարկությունների։ Նպատակը մարզում բերքատու ծառերի թիվն ավելացնելն է, Հակոբյանը հավաստիացնում է, որ վերը նշված հաստատություններին բոլոր տնկիներն արդեն իսկ բաժանվել են և վերջիններիս կողմից էլ իրականացվում է ծառատունք մարզի տարբեր հատվածներում։ Օրինակ 4-րդ դպրոցն իրենց հատկացված տնկիներով որոշել է որոշակի օրենք արգի բերել դպրոցի դիմաց գտնվող այգին։ Տնօրենն ասում է, որ եթե երեխաները տնկեն ու մշակեն, հատուկ սիրով ու նվիրվածությամբ կհետևեն, թե ինչպես է բերք տալիս իրենց կողմից տնկված տանձենին կամ խնձորենին։ Այս դպրոցին հատկացվել է 50 տնկի։ Նպատակը կանում են անում, որպեսզի երեխաները սովորեն չփչացնել ծառերը, իսկ եթե իրենք տնկեն, համոզված են, որ չեն էլ փչացնի, թեկուզ կողքի ծառերը չեն վնասի։ Պուրակը միշտ եղել է շատ գեղեցիկ քաղաքի կանաչապատ հատվածներից մեկը, որպեսզի նորից վերականգնի իր երբեմնի հմայքը։ Արենը լավ գիտի, մեծերից է լսել, որ տղամարդն իր կյանքում գոնե մեկ ծառ պետք է տնկի, չհաշված որդի ունենալն ու տուն սարքելը, ու հենց այդ ամենն իմանալով արդեն իսկ գործի անցել։ Որտեղ բարի գործ եմ անում։ Մեծ ուրախություն է բնությունը սիրել է։ Մարզի այլ հաստատություններում եւս գյուղնախարության տրամադրած տնկիները ծառայել են նպատակին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Խնդրեմ ներկայացրեք, վերջին 2 օրերին մարզում ինչ դեպքեր են գրանցվել։ Վերջին 2 հերթապահության ընթացքում ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտավորապես 150 հեռախոսազանգ։ Դրանցից 2-ն են առնչվել դեպքերին, առաջինը ընդունավորման նախազանգ է։ Ստացվեց այսօր առավոտյան, քաղաքացին ալկոհոլային թունավորման նախանշաններով տեղափոխվել էր Վանաձոր քաղաքի բժշկական կենտրոն, վիճակը գնահատվել է բավարար։ Երկրորդ դեպքը տեղի էր ունեցել Թումանյանի տարածաշրջանում, մոտ 60 տարեկան կինը ընկել էր ձորը, անհրաժեշտ էր փրկարարի օգնությունը իրեն այնտեղից դուրս բերելու համար։ Դեպքը սպասարկվեց հրշեջ փրկարարների կողմից, քաղաքացին տեղափոխվեց Ալավերդիի բժշկական կենտրոն, այնտեղ վիճակը գնահատվեց բավարար։ Բացի այս երկու դեպքերը ստացվել են նաև մի քանի հեռախոսազանգեր Տաշիրի և Ստեփանավանի տարածաշրջաններից, քաղաքացիներն հետաքրքրում են հոսանքազրկման պատճառները, ինչպես պարզեցինք, դրանք պլանային անջատումներ էին, հոսանքազրկումը արդեն վերականգնվել է։ Լավ, եղանակի մասին ինչ կասեք։ Առաջկա 3 օրերին սպասվում է առանձնատեղումների եղանակ, ջերմաստիճանի էական նվազում չի ակնկալվում։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքան այս թողարկման համար, մաղթում եմ խաղաղ աշխատանքային շաբաթ, ցտեսություն և ամենայն բարիք։